Շրջանառության հարկի մասին օրենքի ապրանքների ձեռքբերման փաստաթղթավորման պահանջի ժամկետի հետաձգման մասին հարցը երկրորդ անգամ է խորհրդանում։ Մեկ անգամ արդեն հետաձգվել է։ Հիմա էլ կառավարությունն առաջարկում է հետաձգման ժամկետը հասցնել մինչև հուլիսի 1-ը։ Կառավարությունը հիմնավորում է, կամ կեպետ ՓՄԶ-ների շրջանառությունը ստվերից անելու համար։ Պատգամավորներն էլ փորձում են ճշտել, ում է իրականում պետք այդ կամքը՝ ՓՄԶ-ներին թե խոշորներին։ Ասում են ձուկը գլխից է հոտում։ Եթե այդպես է, մենք հիմա խոսում ենք պոչի մասին։ Բիշարյանը տնտեսվարողների խնդրանքն է փոխանցում, ուզում են աշխատել նախկինի նման, մեկի փոխարեն 3.5%-ով։ Պարթան Այվազյանին խնդրանքը նախկինի պես զարմացնում է։ Հիմա դուք մեզ ասում եք, որ 3.5%-ը թողտան 3.5%, բայց ինչի 1%-ից հրաժարվում են։ Էդ ի՞նչ է տեղի ունեցել, որ հանկարծ մարդուն ասում ես 1% վճարի կամ 0 վճարի, ինքը ասում է, չէ, ես ուզում եմ 3.5% վճարեմ։ Պատրաստ եմ անգամ 5% վճարելու։ Ինչի համար։ Շրջանառության հարկի շեմը 58 միլիոնից պետք է բարձրացվի, լուծում է առաջարկում Հեղինե Բիշարյանը։ Պարթան Այվազյանն էլ հակադարձում է, շեմն ինչ կապ ունի, եթե շրջանառությունը թաքցնում են։ 42000 տնտեսվարողների մոտ շրջանառությունը ցույց են տվել 5 միլիոնից ոչ ավել։ Հիմա եկեք մենք հասկանանք, 5 միլիոն կամ 2.4 միլիոն, 58 միլիոնի համար նրան պետք է նորից 20 անգամ ավելացնելու։ Այդ որ մենք կարողացանք հստակ ֆիքսել շրջանառության կամ փաստաթղթաշրջանառության ամբողջ գործընթացը, հետագայում Տիկին Բիշարյան, ես ձեր հետ համամիտ եմ, կարելի է նաև քննարկել շեմի հետ կապված խնդիրը։ Պետք է կարողանալ ֆիքսել շրջանառությունը, սա է օրենքի հետաձգման հիմնական նպատակը։ Ժամանակ կլինի մեխանիզմներ մտածելու, իսկ քաղաքական կամքը պետք է այդ մեխանիզմներն օգտագործելու համար, ասում է Վարդան Այվազյանը։ Մեխանիզմների փոխարեն ընդդիմադիրները այնուամենայնիվ մատնանշում են խոշոր տնտեսվարողներին, մանրերը, ապրանքները նրանցից են գնում։ Հիմա խոշորի տեղը գիտենք, քանակը գիտենք, բերողին գիտենք։ Ինչ ենք ընկել այս փոքրի ջանը, ես էդ եմ ասում։ Եթե որևէ մեկի ձերքին տեսնեն այդ փաստաթուղթը, ի՞նչ խնդիր կա, որ մարդը, որ ենթադրենք տալիս է, որ ասիք ես խնդրում եմ, քանի որ ես 0 եմ տալու վաղը, ինձ փաստաթուղթ տուր։ Դժվար է։ Վերջիվերջո որ չէ որ դա իրականացնում է։ Այնպես չի, որ խոշորն է մենակ շահագրգռված, փոքրն էլ է շահագրգռված փաստաթուղթը չվերցնելու։ Հսկողությունը զուգահեռ պետք է խստանա նաև խոշոր բիզնեսի նկատմամբ առաջարկներից մեկն է։ Հայաստանը ստվերի խնդիր չունի, ավելացնում է Հրանտ Բագրատյանը, վստահեցնելով, որ կառուցվածքի խնդիր է։ Հիմա ամբողջ աշխարհն է գնում շրջանառության հարկի բարձրացմանը։ Պատգամավորը գործադրին առաջարկում է որոշակի շեմ սահմանել ու ստայդմել հարկել, ի տարբերություն խոշորների, ՓՄԶ-ների համար ավելի քիչ հարկ սահմանելով։ Բարդ ֆուտբոլային կոմբինացիա պետք չէ, տուգանային է, խփեք, կառավարությանը հուշում է Հրանտ Բագրատյանը։ Հասարակ լուծում համար 100 անգամ հանդիպել ենք այս պրոբլեմատիկա։ Մեր կյանքում հանդիպել ենք, ոչ մի դարպասապը չկա, 7 մետր չի, 17 մետր, 11 մետր հեռավորությունը, 17 մետր վառոդա, ոնց խփես մեջտո մտնում։ Լեռնիկ Ալեքսյանյանը հավատում է բարեփոխումներին։ Եթե ուզում են այս երկրում բան փոխել, բարեփոխումներն անխուսափելի են։ Երկու ճանապարհ կա, կամ պիտի գնանք բարեփոխումների, դա այս իշխանությունները կանեն, չգիտեմ, հաջորդիվ կանեն, պիտի կամ գնանք բարեփոխումների, կամ պիտի թողենք սենց մնա։ Ուրեմն թողանք թող սենց մնա, ամեն մեկ իր ընտանիքը պահելու համար թող աշխատի, ավտոտեսուչը թող այնտեղ Փող վերցնի ճանապարհին, որտեվ ընտանիքը պահում, նա էլ չի կարող ապրի։ Բոլորը պետք է հավասար լինեն օրենքի առաջ, ասում է Սուքիա Սավետիսյանը եւ ամփոփում։ Այսօր խնդիրը խիստ որոշակի է, կամ պարտադիր փաստաթղթավորման ժամկետը երկարաձգվում է մինչև հուլիսի 1-ը եւ հարցի լուծման նոր առաջարկներ են ներկայացվում, կամ ամեն ինչ մնում է նույնը։ Աննա Գրիգորյան, Նարեկ Եղիազարյան, Արտյոմ Պողոսյան, այսօր